Phenomena. Phenomena. Ողջույն մեր բոլոր հեռուստադիտող ընկերներին։ Մեր ամեն հաղորդումը բերում է մեծ ուրախություն։ Չէ՞ որ բոլորս էլ ուրախանում ենք, երբ հանդիպում ենք եթերում։ Puzzle-ը հասցրել է ձեռք բերել շատ ընկերներ, եւ դրա ապացույցն են մեր նամակները, որոնք դուք գրում եք մեր Facebook-յան Puzzle ընկերներ էջում։ Այսօր էլ Puzzle-ը կազմված է ձեր նամակներից։ Հետևաբար այսօր էլ անդրադառնալու ենք ձեր առաջարկներին։ Մենք ներկայացնում ենք այն, ինչ ձեզ է հետաքրքրում, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Այսօրվա Puzzle-ը հայտարարում եմ բացված։ Տեսնենք, թե ինչ հետաքրքիր խորագրեր են մեզ սպասվում։ Գնացինք։ Օսկարին մենք անդրադառնանք քիչ ուշ, իսկ այսօր ես ձեզ կներկայացնեմ Օսկարագիր մուլտֆիլմ։ Այն կոչվում է Հերոսների քաղաք, որը մեզ առաջարկել է պատմել Հայկ Հայրապետյանը։ Հերոսների քաղաք մուլտֆիլմը Օսկար մրցանակաբաշխության ժամանակ ճանաչվեց լավագույն անիմացիոն ֆիլմ։ Հերոսների քաղաք անիմացիոն ֆիլմն արդեն հասցրել է մեծ աղմուկ բարձրացնել, թեև նկարահանվել է բոլորովին վերջերս։ 2014 թվականի եռաչափ համակարգչային անիմացիոն այս ֆիլմը բոլորովին վերջերս արժանացավ Օսկար մրցանակի ամենահեղինակավոր անվանակարգում։ Այն ճանաչվեց լավագույն անիմացիոն լիամետրաժ ֆիլմ։ Իհարկե, սա բավական էր մեծ աղմուկ անելու համար։ Ֆիլմը թողարկվել է Walt Disney Animation Studios ընկերության կողմից, եւ դա արդեն հաջողության գրավական է։ Ֆիլմի հիմքում են սիրված Marvel կոմիքսների հերոսները։ Ռեժիսորներն են Don Hall-ը եւ Chris Williams-ը։ Պատանի հիրո Համադան իծնե գյուտարար է։ Այո, այդպես պատահում է։ Նա ռոբոտների ստեղծման մեջ ուղակի հանճար է։ Ավագ եղբոր Թադաշիի հետ միասին նրանք իրականացնում են ապագայի քաղաք Սան Ֆրանցիսկոյի տեխնիկական համալսարանի բոլոր առաջադեմ գաղափարները։ Հանելուկային իրադարձությունների շարանից հետո ընկերները հայտնվում են ծուղակի մեջ։ Հուսալքված հիրոն որոշում է օգտվել ուրախ ու բարի էքսպերիմենտալ ռոբոտ Baymax-ից, դարձնելով նրան անդրնմխելի ռազմական մեքենա։ Անհնար է այդ մուլտֆիլմում չնկատել նկարիչների հրաշալի աշխատանքը, ովքեր դարել են հատուկ ծրագրով, որի արդյունքում էլ կարողացել են ստանալ Սան Ֆրանցիսկոյի բոլոր տեսարանները, սկսած փողոցների դասավորությունից մինչև բնակելի տներ։ Ֆիլմի նկարիչ Փոլ Ֆելիքսի խոսքերով թիմը ստացավ քաղաքի յուրահատուկ քարտեզը, որով կարելի էր գտնել բոլոր փողոցներն ու շինությունները։ Ֆիլմի հեղինակները բավականին լուրջ են մոտեցել ամեն մանրունքի։ Մի քանի տեսարաններ ստեղծելիս նրանք դիմել են նույնիսկ ֆիզիկոսների օգնությանը, եւ իհարկե մեծ ջանքեր են գործադրվել ռոբոտատեխնիկան ուսումնասիրելու համար, հատկապես Baymax-ի ստեղծման համար։ Հատուկ փորձարարական թիմով ռեժիսորներն աշխատել են Կարնեգի համալսարանում, որտեղ շատ բան են իմացել ռոբոտների ու նրանց ստեղծման մասին։ Հեղինակների նպատակն էր հնարավորինս ճշգրիտ ու գրագետ գտնվել այդ հարցում։ Միկրոռոբոտի ստեղծման համար հեղինակները նույնպես մեծ ջանքեր գործադրեցին։ Այդ հարցով նրանք դիմեցին Կալիֆոռնիայի համալսարան նանոռոբոտներ ստեղծող մասնագետների օգնությանը։ Եզրակացությունը մեկն էր։ Չնայած որ հիրոյի ստեղծած ռոբոտները դեռևս իրականում գոյություն չունեն, բայց թեորիապես դրանք լիովին հնարավոր են։ Հերոսների քաղաք մուլտֆիլմը նկարահանվել է Marvel կոմիքսների հիման վրա։
Դա նշանակում է, որ այն շատ հետաքրքիր է։ Եվ նույն հետաքրքրությամբ էլ այս մուլտֆիլմին նվիրված համարը ներկայացավ Օսկար մրցանակաբաշխության ժամանակ։ Так, давай уточним. Человек в японской маске наслал рой управляемых боевых роботов. Микроботов. Бэймакс, скажи. Так и было. Микроботы. Да, он командует ими силой мысли с помощью нейтронного модуля. Быстрей! Я медленный. Мягко сказано, бегом! Значит, неопознанный плохой дядя с помощью телепатии наслал микроботов на тебя и пузыря? Առմամբ հերոսների քաղաք մուլտֆիլմում կա մոտ 700 յուրահատուկ կերպար։ Հետաքրքիր համեմատություն անցկացնելով, ասենք, որ օրինակ Frozen ֆիլմում կա 270 կերպար, իսկ օրինակ Ralph մուլտֆիլմում 185։ Մարդաշատ տեսարանների համար ֆիլմի նկարիչներն օգտագործել են Denizen ծրագիրը, որն էլ թելադրել է ամբողջ ֆիլմի ոճը։ Այս ծրագրի շնորհիվ անզուգական է ֆիլմի գրաֆիկան, կերպարների հագուստի մանրամասները, մանր դետալներն ու աքսեսուարները, ինչպես նաև սանրվածքը։ Ֆիլմի բոլոր կերպարները հագնված են յուրահատուկ ու յուրովի։ Այստեղ օգտագործվել է 32 տարբեր մանր էլեմենտներ, 32 տարբեր սանրվածք, 32 մաշկի գույն։ Բավականին հետաքրքիր ու համահունչ է ֆիլմի սաունդթրեքը, որը կատարում է Fallout Boy խումբը։ Ֆիլմի երաժշտությունը ձայնագրելու համար կոմպոզիտոր Հենրի Ջեքմանը աշխատել է 77 գործիքային նվագախմբերի հետ։ Իսկապես ֆիլմն ուղղակի ապշեցնում է բոլորին կերպարների հագեցածությամբ ու յուրահատկությամբ, չափազանց հետաքրքիր սյուժեով, առաջնակարգ գրաֆիկայով, հումորով և իրական էմոցիաներով։ Հրաշալի է, որ Ամերիկյան կինոակադեմիան գնահատել է հսկայածավալ այս աշխատանքը։ Ի դեպ, Օսկար մրցանակաբաշխության ժամանակ անդրադարձ այս մուլտֆիլմին բավականին հետաքրքիր էր։ Հանդիսատեսը հրճված էր հրաշալի երաժշտական համարով, որի ընթացքում բազում Օսկար արձանիկներ բաժանվեցին դահլիճում։ Ինչ խոսք, 1000-երորդ անգամ համոզվում ենք, որ Դիսնեյ ընկերությունն իսկապես կարող է զարմացնել, հիացնել, ուրախացնել ու պատճառել աներևակայելի հաճույք։ Привет, я Бэймакс. Я создан для того, чтобы лечить болезни и травмы. Как бы вы оценили боль по 10-бальной шкале? Прошло уже, серьезно. Вам больно при нажатии? Все нормально. Вы упали? Серьезно? Как бы вы оценили? Как бы вы оценили боль по 10... На нас напал суперзлодей, прикиньте! Бежим! Я медленный. Мягко сказано! Нам надо его найти. Мне одному это мерещится. Сделаем тебе апгрейд. Но какие из нас вояки? Мы ботаники. Всем нужно сделать апгрейд. Я уже вижу, что из вас получится. У вас ничего не потеет в костюме? Давай! Пинай дверь! Бей с руки! В честь чего на нем подштанники из углепластика. С этой броней я утратил мирный и безобидный вид. Он прекрасен. Мессер, не так высоко. Мне бы тоже понравилось, но я боюсь высоты, так что извините. Что такое? Разрядился. Мы вас вылечим. Бэймакс! В восторге! У меня сердце остановилось! Разряд? Стоп, стоп! Это просто выражение такое! Ну что скажешь? Давай обратно в свой ящик! Դե ինչպես տեսնում եք, որակյալ մուլտֆիլմերը հայտնվում են puzzle խորագրում։ Այս անգամ դա տեղի ունեցավ մեր շատ սիրելի հեռուստատեսող Հայկ Հայրապետյանի նամակի շնորհիվ։ Շարունակեք դիտել միայն լավագույն ֆիլմերն ու մուլտֆիլմերը։ Ձեզ հետ Միկաներ։ Ողջույն բոլորին։ Ֆուտբոլը շարունակում է մնալ բոլոր մարզաձևերից առավել, հատկապես մեր հեռուստադիտողների համար։ Համենայն դեպս մեր բոլոր նամակներում առաջարկում են պատմել այս կամ այն ֆուտբոլիստի մասին։ Եվ այսօր բացառություն չէ, Վարազդատ Մխեյանը խնդրում է մեզ պատմել Սեսկ Ֆաբրեգասի մասին, ինչը անում ենք մեծ սիրով։ Ֆաբրեգասը
Francesc Fabregas Soler. Ահա այսպես է հնչում հայտնի իսպանացի ֆուտբոլիստի ամբողջական անունը։ Հրաշալի ֆուտբոլ ցուցադրող Սեսկ Ֆաբրեգասը հանդես է գալիս որպես կիսապաշտպան Չելսիի ակումբում եւ իհարկե հարազատ Իսպանիայի ֆուտբոլի ազգային հավաքականում։ Ֆրանսեսկ Ֆաբրեգասը ծնվել է 1987 թվականին։ Ֆաբրեգասի հայրը պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ է եւ զարմանալի չէ, որ որդին ընտրեց հենց այդ ասպարեզը։ Հայրը ամեն կերպ աջակցում էր որդուն։ Սեսկի տաղանդով հպարտ էր նաեւ մայրը, ով բաց չէր թողնում որդու ոչ մի դպրոցական խաղ։ Ֆուտբոլով Ֆաբրեգասը սկսել է զբաղվել Բարսելոնայի ակադեմիայում։ Ֆաբրեգասի առաջին պրոֆեսիոնալ ակումբը դարձավ Մատարոն։ Այստեղ նա խաղաց մինչև որ դարձավ 10 տարեկան։ Այդ ժամանակ արդեն նա առանձնանում էր ընկերներից։ 10 տարեկանում Ֆաբրեգասը ոչ միայն կիսապաշտպան էր, այլև թիմի ավագ։ 2003 թվականին Ֆաբրեգասը պայմանագիր է կնքում Արսենալի հետ եւ վերցնում է 15 համարի մարզաշապիկը։ Պատրիկ Վիեյրայի հեռանալուց հետո Սեսկի վերնաշապիկի համարը փոխվում է։ 4-րդ համարի մարզաշապիկով ֆուտբոլիստը դառնում է կանոնիերների կիսապաշտպանության հենասյունը։ 2008-ին Արսենալի գլխավոր մարզիչ Արսեն Վենգերը Ֆաբրեգասին նշանակում է Արսենալի ավագ։ Իդեպ Ֆաբրեգասը ակումբի պատմության ընթացքում դառնում է ամենաերիտասարդ ավագներից մեկը։ Արսենալի պատմության ընթացքում Սեսկը ամենաերիտասարդ ֆուտբոլիստն էր, ով դուրս էր եկել խաղադար։ Այդ ժամանակ նա 16 տարեկան էր։ Իսպանացի ֆուտբոլիստ Ֆաբրեգասը ներկայանում է որպես կիսապաշտպան։ Ֆաբրեգասը համարվում է Իսպանիայի հավաքականի ամենամոդայիկ խաղացողը։ Երևում է լավ էլ ֆիտիզ է։ Հետել Ռոնալդոյից է խոսում։ Սեսկին հաջողվում է էլի առանձնանալ, քանի որ շուտով նա դարձավ նաև գոլի հեղինակ դարձած ամենաերիտասարդ ֆուտբոլիստը։ 2004-2005 մրցաշրջանում Վենգերը պարբերաբար դուրս է բերում խաղադար Ֆաբրեգասին, իսկ Վիերայի հեռանալուց հետո Ֆաբրեգասը զբաղեցրեց նրա պատվավոր տեղը։ 2006-ին Սեսկը նոր պայմանագիր կնքեց Արսենալի հետ, ինչը թույլ էր տալիս պահել Սեսկին Լոնդոնում մինչև նրա 27 տարեկան դառնալը։ 2006-ին Իսպանիայի ընտրանու կազմում Ֆաբրեգասը մասնակցեց Եվրո 2006-ին, դառնալով ամենաերիտասարդ ֆուտբոլիստը, ով հանդես է եկել Իսպանիայի ընտրանու կազմում։ Այդ ժամանակ մեր հերոսը 19 տարեկան էր։ Իսպանիայի հավաքականի կազմում նա դարձավ Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոն։ Իսկ ահա 2011 թվականին Ֆաբրեգասին տեսնում ենք Բարսելոնա ակումբի կազմում։ Այդ ժամանակ Ֆաբրեգասը խոստովանեց, որ խաղալ Բարսային իր երազանքն էր, եւ նա միմիայն այս ակումբի պատճառով է պատրաստ թողնել Լոնդոնը։ Բարսելոնայում խաղացած տարիների ընթացքում Ֆաբրեգասն ունեցավ խոշոր 4 հաջողություն։ Նա դարձավ Իսպանիայի գավաթակիր, Իսպանիայի սուպերգավաթակիր, UEFA-ի սուպերգավաթակիր եւ շահեց աշխարհի ակումբային չեմպիոնի տիտղոսը։ 2014 թվականին Սեսկ Ֆաբրեգասը տեղափոխվում է Չելսի։ Նա ստորագրում է 5 տարվա պայմանագիր եւ մինչ այսօր շարունակում է խաղալ հենց այս ակումբում։ The crowd is exclusive, they're filled with hot times. Give it, come on. Give it, get it, come on. But there's only one up in there, they call my eye. Give it, come on. Give it, get it, come on. And we're gonna set it up till the sunrise. Give it, come on. Give it, get it. Շնորհակալություն Վարազդատ Մխյանին նամակի համար։ Իսկ ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, որ Puzzle-ը անդրադառնում է ոչ միայն ֆուտբոլին, այլ նաև ուրիշ մարզաձևերի եւ մարզիկների։ Չնայածում եմ ասում, մեկ է անիմաստ է, որովհետեւ բոլորը սիրում եք ֆուտբոլ, ես էլ ձեզ հետ։ Իսկ մենք դեռ կհանդիպենք նոր սպորտային նորություններով։ Ձեզ հետ Արթուրներ։ Որքան շատ են նամակները, այնքան մեծ է մեր ուրախությունը։ Շարունակեք գրել մեզ եւ առաջարկել այնինչ ձեզ է հետաքրքիր։ Puzzle, ģեր ժամանակակից եւ ģեր հետաքրքիր։ Մենք մեծ իրավ աշխատում ենք ձեզ համար։ Կհանդիպենք Մնամ, հա։ Մնամ, հա։